հոդվածներ կամ տարբեր մարմիններ, իհարկե մի մասը կոպիտ ասած ատամներն է կրճտացնում, մի մասը ավելի կոպիտ ասած գրմռում է, մի մասը գովերգում է, մի մասը իրան լիբերալ է պահում, բայց մենք մի բան գիտենք, որ որոշ դեպքերում ռուսական խանդի տրամադրությունը մենք նկատում ենք. Եվ սա ապացույց է այն բանի, որ եթե մենք 13 թվականին ԵԱՏՄ-ին չհարեինք, մենք կարող ենք հայտնվել շատ ավելի վատ վիճակներում, ինչպես եղան որոշ երկրների դեպքերում, մասնավորապես Ուկրաինայում։ Հիմա շատերի մոտ հարց է առաջանում, բայց ինչու ռուսները չխանգարեցին կամ հետո չէ խանգարի։ Ես ասեմ ձեզ, մի առիթով արդեն ասել եմ մամուլին, նորից եմ տեսնում, որ Ռուսաստանը նաև որքան էլ իրեն հզոր ու անկախ պետություն է ուզում ներկայացնել, ընդ որում ուժի տեսանկյունից այն ուզում իրեն անկախ ներկայացնել, որոշ դեպքերում մենք պետք է հասկանանք, որ Ռուսաստանում էլ բարոյական էական անկումներ կան տրամադրությունների, որտեղ շարունակաբար գտնվել սանկցիաների տակ ու միշտ աշխարհում խոսվել, որ սանկցիաների տակ գտնվող պետություն է, ես կարծում եմ, որ դա այնքան էլ հարգիչ է Ռուսաստանի համար։ Մասնավոր մանավանդ, որ Ամերիկան չի թաքցնում և ԱՄՆ-ը միշտ հայտարարում է, որ սանկցիաները երեք պետության հանդեպ են, հատկապես Հյուսիսային Կորեա, Ռուսաստան և Իրան, ինչ է նշանակում Ռուսաստանին գտնվել այդ երկրների շարքում ու անդադ բարոյական և հոգեբանական ճնշումների տակ գտնվել։ Ռուսաստանի քաղաքացիները կամ բիզնեսը ինձ լավ չեն զգում, որտեղ իրենք բիզնես հարաբերությունների մեջ սանկցավորված պետության անունից են հանդես գալիս, որը որ չին կալվում դրական գործընկերների կողմից։ Իհարկե նախագահն Ռուսաստանի փորձում է երկրի շահերը պաշտպանել և բավականին կոնսոլիդացրել է իր երկրի նաև էկոնոմիկան, տեսեք, օրինակ IMF-ը երեկո առաջ քննարկումով ներկայացրեց տարածաշրջանի տնտեսական զարգացումները տրադիցիոն իր վերլուծություններով, որ ամեն տարի անում է, նավթ արդյունահանող և նավթ ներմուծող երկրների ուրեմն տեսանկյունից, Ռուսաստանի համար նշեց 1.8%-ի տնտեսական աճը, բայց Ռուսաստանը դեռ 10 օր առաջ արդեն հայտարարեց, որ 2%-ի տնտեսական աճով է պատրաստվում տարին ամփոփել։ Այսինքն Ռուսաստանը կարողացավ իր թե գյուանդեսության ոլորտը, թե ասենք թե ֆինանսական ինստիտուտներ առողջացնել, պաշտպանության ոլորտին է բավականին զարգտվել, որ լոկոմոտիվ ձևովի հետևից քաշի տնտեսական միջ ոլորտն է։ Այսինքն ու դա նաև Հայաստանին է ձեռնտու, որտեղ Ռուսաստանի տնտեսական աճը կարևոր է, որ մեր արտահանողները հանգիստ շարունակեն արտահանել ու մեծացնեն ծավալները։ Երկրորդ, տրանսֆերտների ծավալները մեծանան, որտեղ աշխատավարձներ են կարող ավելանալ։ Ռուսական ռուբլին ապրելվում է, դա երրորդ կարևոր դրական կողմն է։ Չորրորդը, որքան Ռուսաստանի տնտեսական վիճակը բարելավի, այնքան Ռուսաստանի խանդը և ագրեսիան կնվազի, որտեղ ինքը վիրավոր արջի նման չպետք է գտնվի մի անկյունում ու մտածի, որ պետք է ինքը միայն միստերին ուրեմն փոշոտելով կամ խանգարելով ուրեմն դուրս գալ իրավիճակից, այլ կմտածի երկրի տնտեսական խնդիրների մասին հետևաբար։ Այսինքն, բացի այդ, Ռուսաստանը հիմա Հայաստանի դեպքի վրա չէր ցանկանա երկրորդ անգամ սանկցիաներ կիրառելով և ճնշելով Հայաստանին նորից հայտնվել ավտորիտար ռեժիմում ու Ուկրաինայի և մյուս խնդիրները չմարսած մի հատ նորից խնդիր Հայաստանին դարձնել, որը կարող է նորից սանկցիաները սրել։ Վերջին հաշվով Հայաստանի դիվանագիտությունը և քաղաքական կամքը ցույց տվեց, որ ԵՒ ինստիտուտը աշխատող ինստիտուտ է, Եվրոպան էլ է ուրախ, որովհետև ինքը չհայտնվեց նոր պրոբլեմների մեջ։ Եվրոպան արդեն ինքը ունի երկու կարևոր պրոբլեմ, մեկը Ղրիմի և Ուկրաինայի հետ կապված խնդիրն է, մյուսը փախստականների պրոբլեմն է, մի հատ էլ երրորդ պրոբլեմը Հայաստանի հետ տարածաշրջանում առաջացնելը հարիր չէ լինի արդեն։ Եվ պատահական չի, որ նաև համաձայնագրում գրված է տարածաշրջանի նաև անվտանգության համար, այսինքն համաձայնագրում այդպեսի նաև պետք կա, այդպեսի հոդված կա, հետևաբար համաձայնագրի նաև կարևորությունը տարածաշրջանի անվտանգության նաև քայլից է փոխվում, որտեղ մենք ունենք կոնֆլիկտային տարածաշրջան, տեսեք Սիրիան և այդ արաբական աշխարհը մի կողմից, Ուկրաինան հենց ամիջապես արևելյան Եվրոպային կպած մի կողմից, մի հատ էլ պակասում էր Կովկաս ավելանալ ու փաստորեն ներքաշել բոլորին նոր պրոբլեմների մեջ։ Հետևաբար ես բոլորը գիտակցելով բոլոր կողմերը հասկացան, որ ավելորդ էր արդեն նոր ճնշումներ կամ նոր ինչ-որ երևույթներ դրսևորել։ Իհարկե մարի, որովհետև դրանից մենք ինձ ատամները կմաշվի, ովքեր կրճտացնեն։